Պատերազմի միլիարդավոր ծախսեր, նոր զոհեր ու վիրավորներ, հրադադարի հերթական փորձ, փոխադարձ մեղադրանքներ և դիվանագիտական անորոշություն։ Մերձավոր Արևելքում լարվածությունը չի թուլանում։ ԱՄՆ պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթը հայտարարել է, որ Իրանի դեմ պատերազմը արժեցել է մոտ 37 միլիարդ 500 միլիոն դոլար։ Նա ընդգծել է անհրաժեշտ է, որ Սենատը հաստատի ևս 87 միլիարդ դոլարի ֆինանսավորում Պենտագոնի համար, որից 67 միլիարդ դոլարը նախատեսված է Մերձավոր Արևելքում գործողությունների համար։ Սենատում լսումները մի քանի անգամ ընդհատել են պատերազմի դեմ բողոքի ցույցի մասնակիցները։ Պենտագոնի մամուլի քարտուղար Շոն Փարնելը հայտարարել է, որ վերջին 2 շաբաթում Իրանի դեմ ԱՄՆ ռազմական գործողությունների ընթացքում մոտ 100 ամերիկացի զինծառայող տարբեր աստիճանի վնասվածքներ է ստացել։ Փարնելն ընդգծել է, որ վնասվածքների մեծ մասը ուղեղի թեթև ցնցումներ են։ Ավելի վաղ Մերձավոր Արևելքում ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը հայտնել էր, որ հուլիսի 17-ին Հորդանանում իրանական հրթիռային և անօդաչուների հարձակումները հետ մղելիս 2 ամերիկացի զինծառայող է զոհվել, իսկ ևս մեկն անհետ կորել է։ Միջնորդները Վաշինգտոնին և Թեհրանին ներկայացրել են հրադադարի առաջարկ։ Աքսիոսը գրել է, որ Քաթարը, Եգիպտոսը, Պակիստանը և այլ տարածաշրջանային միջնորդներ ներկայացրել են 10-օրյա հրադադարի առաջարկ։ Ըստ լրատվամիջոցի, այն կոչ է անում դադարեցնել ռազմական գործողությունները, վերսկսել Հորմուզի նեղուցով երթևեկությունը և հնարավորություն տալ Վաշինգտոնին ու Թեհրանին փրկել փոխըմբռնման հուշագիրը։ Դոնալդ Թրամփի վարչակազմն արդեն վերանայում է առաջարկը։ Այս ֆոնին Սպիտակ տունը կոչ է արել Իսրայելին խուսափել այնպիսի քայլերից, որոնք կարող են խոչընդոտել դիվանագիտական կարգավորումը։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մասուդ Փեզեշքյանն էլ հայտարարել է, որ չնայած ԱՄՆ-ի հետ բանակցություններում Թեհրանի ձեռքբերումները գերազանցել են սպառնալիքները, ԱՄՆ-ն խախտել է փոխըմբռնման հուշագրով ստանձնած պարտավորությունները։ Նա հայտնել է, որ իր հետ մասնավոր հանդիպումների ընթացքում Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդն ընդգծել է. անհրաժեշտ է վերջ դնել երկրում ստեղծված ոչ պատերազմ, ոչ խաղաղություն վիճակին։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է, որ իր օդատիեզերական ուժերը թևավոր հրթիռներով ոչնչացրել են Բահրեյնում գտնվող ամերիկյան Ամազոն ընկերության տվյալների կենտրոնը։ Կորպուսը հայտնել է, որ հարձակման ընթացքում թիրախ են դարձել նաև Բահրեյնի, Մուհարաք և Ռիֆա շրջաններում տեղակայված ամերիկյան հակաօդային պաշտպանության համակարգերն ու ռադարային կայանքները։ Ոչ Բահրեյնը, ոչ ԱՄՆ-ը և ոչ Ամազոնը դեռևս չեն արձագանքել այս հայտարարությանը։ Մեծ Բրիտանիայի նոր վարչապետ Էնդի Բըրնհեմը սկսել է ձևավորել կառավարությունը։ Ջոն Հիլին, որը 1 ամիս առաջ հրաժարական էր տվել պաշտպանության նախարարի պաշտոնից, բանակի և նավատորմի թերֆինանսավորման դեմ բողոքի ֆոնին նշանակվել է ֆինանսների նախարար։ Էդ Միլիբանդը, որը 2010-ից 2015 թվականներին եղել է Լեյբորիստական կուսակցության առաջնորդը, նշանակվել է արտաքին գործերի նախարար։ Շաբանա Մահմուդը կմնա ներքին գործերի նախարարի պաշտոնում, որը նա զբաղեցնում է 2025 թվականից։ Արտաքին գործերի նախկին նախարար Իվետ Քուփերը նշանակվել է առողջապահության նախարար։ Առողջապահության նախկին նախարար Ուես Թրիթինգը նշանակվել է պաշտպանության նախարար։ FIFA-ն կարգապահական քննություն է սկսել Արգենտինայի ազգային հավաքականի նկատմամբ աշխարհի առաջնության եզրափակիչից հետո տեղի ունեցած միջադեպերի համար։ Կազմակերպության կարգապահական հանձնաժողովը նշանակել է կարգապահական և էթիկայի հարցերի դատախազի, որը կուսումնասիրի մրցավարների զեկույցներն ու հանդիպման տեսագրությունները, պարզելու անհրաժեշտ է արդյոք պատժամիջոցներ կիրառել Արգենտինայի հավաքականի ֆուտբոլիստների կամ մարզչական թիմի անդամների նկատմամբ։ Քննության շրջանակում ուսումնասիրվում է Լեոնարդո Պարեդեսի վարքագիծը եզրափակիչ հանդիպման ավարտից հետո։ Տեսագրությունների համաձայն կիսապաշտպանը վիճել է Իսպանիայի հավաքականի մի քանի ֆուտբոլիստների հետ։ Նա բռնել է Էրիկ Գարսիայի վզից և գավաթի հանձնման արարողության ընթացքում գավիին հրել գետնին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կցանկանար, որ FIFA-ի նախագահ Ջանի Ինֆանտինոն դառնար ՄԱԿ հաջորդ գլխավոր քարտուղարը։ New York Post-ը գրել է, որ Ինֆանտինոն և Թրամփը մտերմացել են 2026 թվականի աշխարհի առաջնության ժամանակ, որը տեղի է ունեցել ԱՄՆ-ում, Մեքսիկայում և Կանադայում։ FIFA-ի նախագահն ամեն ինչ արել է Թրամփին գրավելու համար, նույնիսկ անցյալ տարվա դեկտեմբերին նրան հանձնելով FIFA-ի խաղաղության մրցանակը։ ՄԱԿ-ի ներկայիս գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի լիազորությունների ժամկետը լրանում է 2026 թվականի դեկտեմբերի 31-ին։ Գառի Մութաֆյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։